Artur, emur grațer barim galust carabagne, et elen anțel. Iekelen arace iekel șat. Մեզ ղեկավարությունն եք որ ասեն։ Հարավուստիկին Ելենան Արագածոտնում ապրող ազգականին պատմում է, թե մոտավորապես որտեղ է տեղավորվել թշնամին։ Սա միայն տեղ գյուղի խնդիրը չէ, ասում է Արավուստիկինը։ Ադրբեջանցիների առաջխաղացման օրից հանգիստ քուն չունեն Արավուսում, Կորնիձորում, Խնձորեսկում։ Բոլորս տարապում եք այդ ցավով։ Ամեն գիշեր մենք Espes, vat viciacum cănumeng, vere că el mas mai parc este rasvat, iar ne lusat sa va rasturki. Caravarciur, cantrumem de zanit. Imi berezer, mătațe la kerpa, parchec mes, ai sa era masa in gubu, meh keng, ahazand stoglus i am buht caravarciuna. Արավուսի տներից էլ պարզ երևում է տեղում կանգնած թշնամին։ Այսպես մոմենտը որ նայում ես, դա ձախի վրեն турկնա, աջ վրեն մերոնք։ Արանքը 15 մետր է։ Այրան կարող մարող խփում են քֆուր են տալիս։ Դժվարա բաց ի՞նչ պիտի անենք, տանենք այնքան, ինչքան որ կարող ենք։ Աշխարազորային Անուշավանը վստահ է, միայն զենքով է հնարավոր թշնամու դեմն առնել։ 44-ի կրվի ես նես բաներ եմ տեսալ, որ չեմ ցանկանում որ մեկը տեսնա։ Ես տրանից հետո Թուրքիան է դոնց ասեմ բարև կամ բարլույս։ Սյունիքում զենք են ուզում ու առաջ գնալու հրաման, մեծից փոքր կին ու տղամարդ։ Չկա հրաման, չկա, ես չգիտեմ։ Հիմա էլ կանենք, եթե մեր կրակոցների ձայնը կառավարությունը չլռեցնի։ Բոլ հերիքա, մեղ կենք, թույլ տվեք, մեկ կնանիքով, երեխեքով, մեծերով կգնանք դրանց կքշենք։ Ադրբեջանական 5 դրոշ է հիմա ծածանվում տեղյուղում։ Բնակիչները պնդում են, թեև օրեր առաջ ձեռնամարտ էր եղել հայերի ու ադրբեջանցիների միջև նաև հայկական դրոշ դնելու համար, հիմա գյուղի շուրջ միայն ադրբեջանի դրոշներն են երևում։ Դեռ չունենք դրած։ Ո՞նց ունենք, բայց դրոշ չունենք ընդդեմ։ Դե չեն թողում, երեմը ղեկավարությունն է չթողում։ Երեք նայել եմ, միատելա չի եղել։ Տեղացիները որոշել են այսօր վաղը գյուղը ոտքի կկանգնի ու սահման կգնա ադրբեջանցիների հետ դեմարդեմ հարցերը պարզելու։ Մեր օգել ուզում են այս քան օր բնակիչներով հավաքվեն գնան ընդեղ։ Առանց ենք, առանց օրերի բանի, մեր հողերը վերցնելու համար։ Ինչ ուզում ալնի, վաղնել նորից նույն չափ այդքան են վերցնելու։ Բա հետո մեր կառավարությունը բան պիտի մտածի թե չէ։ Ավելի լավ է իրանց հետ լեզու գտնեն կամ մերոնց հետ։ Մեր այսքան ժամանակա խոսացի ոչ մեկը չեկավ, ոչ մեկը չասեցի ոչ մի բան։ Տեղում իրավիճակի մասին հարցերից Երևանում էլ խուսափում է իշխանությունը։ Պաշտպանության խորհրդարանական հանձնաժողովի նախագահը մի քանի օր է ժամանակ է ձգում, երբ հարց են տալիս՝ թշնամին տեղից նահանջել է, թե ոչ։ Տեղեկացություն չեմ կարող տալ։ Ուշադիր հետևեք հմիկ։ Ես պայդրությամբ չեմ կարող ասել։ Այսօր Անդրանիկ Քոչարյանը պաշտպանության հանձնաժողովի նիստից հետո անմիջապես իր աշխատասենյակ է գնացել, ճանապարհին լրագրողներին հորդորել վաղը իրեն մոտենալ։ Հետ են գնացել ադրբեջանցիները հայկական տարածքներից։ Առավոտյան կմոտենաս կասեմ։ Կարո՞ղ Քոչարյանի, քանի օր է դուքանցած ասում եք։ Դուք որ ալիքն եք 5-րդ ալիք, մի քանի օր է դուքանցած ասում եք։ Մի քանի օր ասում եք, որ կասեք եւ ոչինչ չի հնչում։ 5-րդ ալիք է գնացել։ Պայմանավորվել է ընդդիմադիր պատգամավոր Գեղամ Մանուկյանն է պարզաբանում իշխանականների փախեփախը։ Չկա իշխանություն, չկա սահման, չկան պատասխաններ։ Ադրբեջանցին եկել է, տեսել այստեղ մարդ չկա։ Եկել առաջ ասել է տեղ գյուղի ուղակի սահմանին, գրավելով հայկական եւ տարածքներ եւ հանդեր գյուղացիների ունեցվածքը։ Հիմա սրանից հետո ի՞նչն են բանակցում ուղեղ ունեցող երկրի ղեկավարը լինելու դեպքում այստեղ ապահովական միջոցներ կառնվեն։ Ինչու է ադրբեջանցին հեշտ ու հանգիստ հայտնվել հայկական տարածքում, մտափոխվում է Անդրանիկ Քոչարյանը ու երկու լրատվամիջոցի հետ զրույցում խոսում այս մասին։ Մեր բաց թողումը կա, ենթադրում եմ, որ այո։ Բաց թողումը ուղղելի է, ենթադրում եմ, որ այո։ Ուղղելի բաց թողում է անվանում իշխանական պատգամավորը հայկական տարածքի 5 կետում 100-ից 300 մետր ադրբեջանցիների առաջխաղացումն ու դիրքավորումը։ Քոչարյանի խոսքով դիրքային շոշափելի տեղաշարժեր այս պահին չկան, կա փոխմբռնում։ Եվ չեմ վախում այս բաներից, որովհետև դիրքային տեղաշարժերը անխուսափելիորեն գնալու է մինչև այն պահը, երբ որ կհաստատվի սահմանագծի հետ կապված խնդիրները։
Անդրանիկ Քոչարյանը, որ 3-7-ի հայտարարել էր, թե տեղ գյուղի որոշ հատվածներում ադրբեջանցիների առաջխաղացումը գյուղացիներն են կանխել, այսօր ասում է, որ պետք է իրենց հանգիստ զգան տեղի բնակիչները, քանի որ բանակն ու ուժային կառույցները գյուղացու կողքին են։ Այդտեղ ապրող մարդիկ պետք է իրանք իրանց վստահ զգան, որ այդտեղ ապրելով եւ բանակն է իրանց կողքին եւ մեր ուժային բոլոր կառույցները, ինչու եղավ, այդ ինչու պատասխանը պետք է գտնենք։ Մենք ենթադրում ենք, որ մենք թերացել ենք։ Եթե թերացել ենք, թերացողները այսօր էլ չէ՞ ղեկավարում են ինչ որ կառույցներ։ Դա լավ, տեղ գյուղ ունի համայնքապետ, բնակչություն։ Որ հարցում է թերացել տեղի վարչական ղեկավարը, ԿՊԱ-ական Դավիթ Ղուլունցը, որ օրեր շարունակ մեր բոլոր զանգերին պատասխանելիս խնդրում էր իրեն ուշ զանգել։ Չեմ կարա դուք պատասխանան, ներեկներ եք։ Իրեք ասել եք ուշ զանգել։ Ուշ զանգեք պատասխանան։ Այս անգամ ընդհանրապես չպատասխանեց։ Երևի շատ ուշ ենք զանգել։ Լիլիթ Խալաթյան, Անուշ Միրզոյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։